Sokol Media Group-ը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Աշխարհը նման է գրքի, և նա ով չի ճանապարհորդում, տեսնում է գրքի միայն մի էջը։ Մենք առաջարկում ենք համեղ ճանապարհորդություն աշխարհի խոհանոցով և միասին կբացահայտենք շվեցարական խոհանոցի գաղտնիքներն ու մեր հյուրերի խոհարարական տաղանդը։ Ողջույն պարոն դեսպան, ողջույն տիկին Մարիլու, շնորհակալություն հյուրընկալության համար և անչափ ուրախ եմ, որ այսօր ձեզ հետ միասին հաղորդակից ենք լինելու շվեցարական խոհանոցի մշակույթին։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ ենք։ Բարև ձեզ։ Բարի գալուստ մեր տուն։ Շվեյցարիայի համադաշնություն, մայրաքաղաքը Բեռն, գտնվում է կենտրոնական Եվրոպայում։ Բնակչությունը ավելի քան 8 միլիոն։ Պետական լեզուները՝ ֆրանսերեն, գերմաներեն, իտալերեն։ Հայ համայնքը՝ մոտ 4500։ Լուկաս Գասեր, Հայաստանում Շվեյցարիայի արտակարգ և լիազոր դեսպանն է 2013 թվականի օգոստոսի 16-ից։ Պարոն դեսպան, ո՞րն է շվեյցարական երջանկության բանաձևը ցեզ։ Մենք իրոք շատ երջանիկ երկիր ենք։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր տար է անկախությունը, նաև կարևոր է, որ մարդիկ սիրեն այն, ինչ անում են, և ամեն մեկն ունենա իր դերն աշխատանքում, դա շատ կարևոր է, իհարկե անկախություն և շատ երկար պատմություն, առանց լուրջ խնդիրների։ Եվ ես վստահ եմ, որ երջանիկ լինելու համար ամենակարևորը նաև համեղ ուտեսն է, ու պետք է խնդրեմ, որ տիկին Մարիլուն մեզ հուշի, թե ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր մենք կպատրաստենք պաշտեյտլի, դա հատուկ ուտեստ է Լուկասի հարազատ քաղաքից, Լուցեռնից։ Իսկ սա ձեր ամենասիրելի ճաշատեսակն է շվեցարական։ Իհարկե, ես շատ եմ սիրում պաշտեյտլի, դա շատ սիրված և հայտնի ուտեստ է, շատ բնորոշ է մեր քաղաքի և տարվա այս եղանակի համար, քանի որ այն վայելում են աշնանը և ձմռանը կարնավալի ժամանակ։ Խնդրեմ տիկին Մարիլու, հուշեք, թե ինչից ենք սկսելու։ Այս ուտեստը պատրաստելու համար անհրաժեշտ է երշիկ, հորթի միս, ինչը բնորոշ է Շվեյցարիայի համար, սակայն կարելի է պատրաստել նաև հավի մսով։ Այսօր մենք կպատրաստենք հենց հավի մսի տարբերակով։ Այս ուտեստը պաշտեյտլին փոքր պաշտետներ են, որոնք, ինչպես կտեսնեք, պատրաստվում են շերտավոր խմորից։ Սկզբից կպատրաստենք խմորը պաշտեյտլիի համար, որը ֆրանսերեն կոչվում է վոլվո։ Անհրաժեշտ է 300 գրամ ալյուր, ավելացնում ենք 4-5 գրամ աղ, հիսուն գրամ կարակ, ակուա, ջուր, 150 գրամ, 150 միլիլիտր։ Մենք հայերս էլ շատ սիրում ենք այսպես խմորը պատրաստել ու հատկապես նոր տարվա նախորդին ենք պատրաստում այսպիսի խմոր։ Շվեյցարիայում ոչ բոլորն են ամեն ինչ պատրաստում սեփական ձեռքերով։ Իհարկե կան տեխնիկական միջոցներ, ինչպես եւ Հայաստանում, բայց իհարկե ձեռքերով պատրաստածը համեղ է շատ։ Պարոն դեսպան, քանի որ ձեր կինը ծնունդով Պերուից է և մասնագիտությամբ էլ խոհարար, հետաքրքիր է ձեր խոհանոցում գերիշխում է ավելի շատ պերուական խոհանոցը, թե շվեյցարական։ Օբա, երկուսն էլ, ասեմ ավելին, իմ մայրիկը իտալուհի է,
եւ Մարինուն, որպես լավ կին, սովորել է նրանից իտալական ուտեստներ պատրաստել։ Ուստի մեր ընտանիքում ընդունված է եւ իտալական, եւ շվեցարական, եւ պերուական խոհանոցը։ Իսկ հայկական խոհանոցը ինչ տեղ է գրավում ձեր ընտանեկան խոհանոցում։ Մե օчен լյուբիմ արմենյացկու կուխնյա։ Մենք շատ ենք սիրում հայկական խոհանոցը, մրգերը, հատկապես ծիրանը։ Ինձ համար հայկական լոլիկը լավագույնն է աշխարհում։ Դա մեծ նշանակություն ունի, քանի որ ես սովոր եմ իտալական լոլիկներին, որոնք շատ են օգտագործվում այս խոհանոցում։ Սակայն այստեղ նրանք ավելի համեղ են։ Կարծում եմ մենք փորձենք օգնել Տիկին Մարիլուին, որպեսզի մեր աշխատանքը եւս նկատելի լինի։ Այո, շատ լավ կլինի։ Պարոն Դեսպան, գիտեմ, որ Շվեյցարիան այն երկրներից մեկն է, որտեղ բազմաթիվ միջոցառումներ, տոնախմբություններ, փառատոներ են կազմակերպվում ու նաև խոհանոցային փառատոններ, եւ նրանցից հատկապես մեկը ինձ շատ գրավեց, դա գինուտոնն է, որը ավանդաբար նշվում է շուրջ 100 տարի։ Ինչպիսի վերաբերմունք ունեք այդ փառատոների միջոցառումների նկատմամբ խոհանոցային, եւ արդյոք դրանք նպաստում են խոհանոցի մշակույթի զարգացմանն ու տարածմանը։ Դա Շվեյցարիա, вы знаете, это очень разнородная страна. Каждый регион имеет свои собственные традиции. И регионы между собой, хотя страна довольно маленькая. Այո։ Ինչպես գիտեք, Շվեյցարիան բազմազգ երկիր է։ Ամեն շրջան ունի իր ավանդույթները։ Չնայած որ երկիրը բավականին փոքր է, սակայն շրջանները միմյանցից շատ են տարբերվում։ Տարբեր են լեզուներն ու բարբարները։ Ամեն շրջան ունի իրեն բնորոշ խոհանոց, եւ այդ շրջաններն ու քաղաքները սիրում են ներկայացնել իրենց ավանդական խոհանոցը փառատոններում։ Շվեյցարիայում շատ կարևոր է գինին, ինչով շատ նման ենք Հայաստանին, քանի որ մենք էլ ունենք խաղող։ Ամեն շրջան ունի իր սեփական խաղողի տեսակը, ինչպես Հայաստանում արենին, ոսկեհատը, կարմրահյութը եւ այլն։ Մենք էլ ունենք շասլա, պինո նուար, արվին, տիտարվին գինիները։ Գինու փառատոնը տեղի ունենում աշնանը, երբ կա բերք եւ ներկայացվում է խաղողի ողջ տեսականին։ Ուրաժայ, когда есть тоже урожай винограда, и там тоже все специальности эти представляются. Գիտեմ, որ Հայաստանում եւս սիրում եք մասնակցել այդ օրինակ միջոցառումների։ Да, конечно. Мы всегда поедем. Այո, իհարկե, մենք միշտ մասնակցում ենք գինու փառատոններին։ Հիմնականում դա Արենիի փառատոնն է։ Նաև մասնակցել ենք Հայբուս փառատոնին Տավուշում, որտեղ ներկայացրել ենք մեր պանրի տեսակները։ Եվ նաև բրդուճ եք, չէ՞, պատրաստում։ Да, բրդուճ ձևեն։ Այո, մենք այնտեղ բրդուճ ենք պատրաստել։ Շատ հետաքրքիր է։ Եվ այդ պատճառով մենք, ես, Մարինու եւ մեր երեխաները, այստեղ մեզ զգում ենք ինչպես մեր տանը, քանի որ շատ բաներ այստեղ մեզ հիշեցնում են մեր Շվեյցարիան։ Շվեյցարական խոհանոցը ձևավորվել է երկարատև եւ հակասական զարգացման ընթացքում, այնտեղ բնակվող տարբեր ազգերի ավանդույթների ազդեցության արդյունքում։ Հատկապես զգալի են ֆրանսիական, իտալական եւ գերմանական ազգային խոհանոցների հետքերը։ Սակայն դրա հետ մեկտեղ շվեյցարացիները բավականին ավանդապաշտ են իրենց ազգային խոհանոցի հարցում եւ խնամքով պահպանում են հնուց եկած զուտ շվեյցարական բաղադրատոմսերը։ Երկրում անգամ գործում է հատուկ կազմակերպություն, որը տրամադրում է հավաստագրեր շվեյցարական մթերքների համար եւ խստորեն հետևում է դրանց պատրաստման գործընթացին։ Նշանավոր IGP որակի նշան տիտղոսն են գրում շվեյցարական տարեկանի հացը, պանրային ռագլետը, խոզի տապակած նրբերշիկները եւ այլ մթերքներ։ Տեղի խոհանոցի հիմնական բաղադրիչներն են կաթը, ձուն, կարակն ու պանիրը, բանջարեղենն ու միսը, կանաչեղենն ու համեմունքները։ Շվեյցարական սեղանին միշտ մատուցվում են զանազան էկզոտիկ սոուսներ եւ համեմունքներ՝ ի տարբերություն խորտիկների, որոնք բավականին պարզունակ են՝ կաղամբ, լոբի, պաստա եւ բանջարեղեն։
Անկասկած Շվեյցարիայի այցեքարտն է համարվում պանիրը։ Դեռ հնուց այստեղ առանձնահատուկ տեղ է հատկացվել կաթնամթերքին առհասարակ։ Այսօր շվեյցարական կաթը համարվում է լավագույնը Եվրոպայում։ Ներկայումս պանիրի միայն գրանցված տեսակները 150-ն են, իսկ դրանց արտադրությունը ենթարկվում է որակի խստագույն չափանիշների և աջակցություն ստանում պետությունից։ Գոյություն ունեն անգամ հատուկ հսկիչներ, որոնք ստուգում են պանիրի մեջ առկա անցքերի չափսերն ու քանակը։ Զարմանալի չէ, որ մի շարք ազգային ուտեստներ պատրաստվում են հենց պանրի հիմքով, այդ թվում ֆոնդյուն, ռակլետը, պանրապուրը, պանրով ձվածեղը և մի շարք աղցաններ։ Բացի պանրից Շվեյցարիան հայտնի է ևս մեկ մթերքով՝ շոկոլադ։ Ութեև Շվեյցարիայում երբեք կակաո չի աճեցվել, սակայն այս երկիրը դարձել է խոշորագույն շոկոլադ արտադրողն աշխարհում։ 1875-ին շվեյցարացի Դենիել Պիտերն առաջինն էր, ով սովորեց սալիկի տեսքով կաթնային շոկոլադ պատրաստել։ Իսկ այսօր արդեն Շվեյցարիայում արտադրվում է հարյուրավոր տեսակների առաջնակարգ շոկոլադ։ Դե իսկ շվեյցարացիներն էլ աշխարհում ամենաշատ շոկոլադ սպառողն են։ Համարվում է, որ շվեյցարական խոհանոցը բավականին պարզունակ է, սակայն ոչ համի կամ որակի հաշվին։ Զուսպ մատուցմանն այստեղ լրացնում է ուտեստների անկրկնելի ու նրբաճաշակ համը, որն այնքան հաճելի է գուրմանների քիմքին։ Այժմ մենք պատրաստում ենք պաշտետլիները։ Մենք ունենք 3 ձևեր, դրանք են օղակը, փոքր կլորակը և մեծ կլորակը։ Ունենք կլոր օղակներ, անհրաժեշտ են դրանցից 2-3-ը, բարձր շարելու համար։ Իսկ ձեր նախասիրությունները բացի դիվանագիտությունից։ Ես շատ եմ սիրում կարդալ։ Միշտ փորձում եմ սովորել այն երկրի լեզուն, որտեղ աշխատում եմ։ Ուրեմն այստեղ ես հայերեն փորձում եմ խոսեմ, բայց շատ դժվար է, եւ ես արդեն երիտասարդ չեմ, ուրեմն ավելի դժվար է։ Եվ շատ լավ հիանալի եք խոսում հայերեն։ Շնորհակալություն։ И очень люблю тоже ходить по горам. Շատ եմ սիրում սարեր գնալ։ Հայաստանի սարերը հրաշալի են։ Մեզ համար այստեղ դրախտ է։ Կրկին վերադառնանք այո մեր խմորին։ Տիկին Մարիլու, դուք ընտրել եք աշխարհի ամենաբարդ մասնագիտություններից երկուսը։ Մեկը խոհարարի մասնագիտությունը, մյուսը դիվանագետի ին լինելը։ Ինչպես եք կարողանում հաղթահարել այդ դժվարությունները։ Io normalmente ho studiato all'università, ma non ho mai lavorato. Allora dovevo cercare qualcosa per poter Ես սովորել եմ համալսարանում, սակայն անմիջապես ավարտելուց հետո մենք մեկնեցինք արտերկիր։ Ծնվեցին մեր երեխաները, եւ ես հնարավորություն չունեցա աշխատել իմ մասնագիտությամբ։ Ուստի ես սպառում կտա տանը։ Իհարկե շատ պատահական համատեղում է լինել դեսպանիկին եւ լավ խոհարար։ Apprendistato alle ragazze dove io vado. Allora le ragazze che ci aiutano, loro imparano da me. Պարոն Դեսպան, գաղտնիք չէ, որ Շվեյցարիան աշխարհի ամենաերաժշտական երկրներից մեկն է, որտեղ բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում եւ որոնց մասնակցում են նաեւ հայ անվանի երաժիշտները։ Եվ մի առիթով դուք անկեղծացել եք, որ ձեզ համար չկա ավելի երաժշտական երկիր, քան Հայաստանը։ Ինչ հեռանկարներ կան հայ շվեյցարական երաժշտական արվեստի հետ կապված։ Ես շատ եմ սիրում երաժշտություն։ Շվեյցարիայում, ինչպես գիտեք, տեղի են ունենում երաժշտական փառատոններ։ Օրինակ Լյուցերնի դասական երաժշտության փառատոնը, Մոնտրեի ջազ փառատոնը։ Ես շատ եմ սիրում գնալ համերգների, շփվել երաժիշտների հետ։ Для меня, конечно, Армения это одна из самых интересных стран. Ինձ համար Հայաստանը ամենահետաքրքիր երկրներից մեկն է, քանի որ այստեղ շատ է զարգացած երաժշտական աշխարհը։ Երաժշտական արվեստը եւ երիտասարդ երաժիշտները շատ զարգացած են։ Значит, видимо, что там эта школа, которая не просто перестала Ըստ երևույթին երաժշտական դպրոցը չդադարեց իր գոյությունը սովետական միությունից հետո, իսկ անկախ Հայաստանը ավելի զարգացրեց այն։ Մեզ համար շատ գեղեցիկ անակնկալ էր տեսնել, թե ինչ հետաքրքիր համերգներ են տեղի ունենում ֆիլհարմոնիայում, օպերայում։ Сколько интересных концертов здесь ֆիլհարմոնիա, օպերա։ Իսկ դեսպանությունը ինչ ծրագրեր է իրականացնում հայ շվեյցարական երաժշտական արվեստը ավելի զարգացնելու համար։ Мы только что организовали концерт с известным швейцарским
Մենք վերջերս համերգ էինք կազմակերպել ուկրաինական ծագումով հայտնի շվեցարացի ջութակարի Գոգանովսկու հետ, ով ապրում է Ցյուրիխում։ Նա ելույթ է ունեցել կամերային նվագախմբի հետ Կոմիտասի անվան դասական երաժշտության տանը։ Շատ գեղեցիկ համերգ է։ Очень-очень красивый концерт. Мы уже тоже приготовим новый концерт для июня. Մենք արդեն պատրաստում ենք նոր համերգ, որը տեղի կունենա հունիսին Ֆիլհարմոնիայում։ Ես այժմ շատ բան չեմ կարող ասել։ Ամեն դեպքում, մենք սերտորեն համագործակցում ենք երաժշտական ոլորտում։ Сотрудничество на музыкальном плане, мы тоже на других. И тоже франкофония. Եվ իհարկե, ֆրանկոֆոնիայի օրերը։ Դուք գիտեք, որ Շվեյցարիան ֆրանսալեզու երկիր է, եւ ամեն տարի արտաքին գործերի նախարարության, ինչպես նաեւ Ֆրանսիայի եւ այլ դեսպանությունների հետ, մենք կազմակերպում ենք հարուստ մշակութային ծրագիր։ Հաջորդ տարի եւս կփորձենք ներկայացնել շվեյցարացի կոմպոզիտորի, ով ընդհանուր բաներ ունի Հայաստանի հետ։ Սակայն ավելին ասել կրկին չեմ կարող։ Կատորի тоже имеет что-то общего с армянами, но больше тоже не могу сказать։ Պարոն Դեսպան, իսկ ինչպիսին է հայկական համայնքը Շվեյցարիայում, որքանով են նրանք ակտիվ եւ որքանով են մասնակցում երկրի տնտեսական, քաղաքական, մշակութային կյանքին։ Армянское общество, наша диаспора в Швейцарии, говорю наша։ Հայկական համայնքը, մեր սփյուռքը, ես ասում եմ մեր, այն նման է երկրի, որը շատ մեծ չէ, սակայն շատ ակտիվ է, բազմազան է։ Ամենամեծ համայնքը Ժնևում է։ Նրանք ոսկերիչներ են, բանկիրներ, ժամագործներ, ակտիվ են մշակույթի ոլորտում։ Կա հայկական եկեղեցի, հայկական երգչախումբ, երիտասարդական պարային խումբ, կա նույնիսկ հայկական դպրոց։ Դա շատ ակտիվ համայնք է։ Ես արմենյացի երիտասարդ մոլոդյոժնայ տանցիվայ գրուպա, սկոլա դաժե արմենյացկոյ յեզիկա։ Կա եւս մի համայնք Շվեյցարիայի գերմանական հատվածում, Ցյուրիխի մոտ, կանտոն Արգայում։ Նրանք ուրիշ հայեր են, ովքեր եկել են Թուրքիայից։ Պոլսահայեր են։ Նրանք հիմնականում արդեն հայկական ազգանուններ չեն կրում, սակայն այժմ փորձում են վերադարձնել իրենց սկզնական հայկական ազգանունները։ Նրանք շատ հետաքրքիր են եւ ակտիվ։ Օգոստոսին ես մասնակցել եմ մշակութային ծրագրի։ Ինձ հրավիրել էին որպես զեկուցող։ Նրանք ոչ թե ոսկերիչներ են, այլ հիմնականում դեղագործներ։ Շատերը ներդերումներ են անում Հայաստանում։ Բավականին հետաքրքիր համայնք է։ Մենք պատրաստեցինք Պաշտեիտլիի համար նախատեսված խմորի տարերը եւ 20 րոպեով տեղադրում ենք ջերոցում 80 աստիճան տաքությամբ։ Ասում են, որ եթե դիվանագետ ես, ուրեմն դիվանագետ ես օրվա 24 ժամը։ Ինչպես է ձեզ հաջողվում ժամանակ գտնել եւ անցկացնել ընտանեկան հանգիստը եւ որտեղ եք սիրում անցկացնել այն։ Очень любимое место это Վայոտձոր։ Շատ սիրելի վայրերից է Վայոտձորը, Արենին, Նորավանքը, ամբողջ Արարատյան դաշտավայրը, Տավուշը։ Սկզբում լավ չէի ճանաչում Տավուշի մարզը, սակայն անցյալ ամռանը ինձ համար բացահայտեցի այդ մարզը, որն ինձ համար շատ գեղեցիկ է։ Շիրակը, Գյումրին, Արագածոտն է, դժվար է միանշանակ ասել, որն է ամենալավը։ Սյունիքը առաջին մարզն է, որը ես այցելել եմ։ Մեղրին։ Ես կարծում եմ, ամենտեղ կարելի է գտնել գեղեցիկ վայրեր։ Այժմ մենք կպատրաստենք Պաշտեիտլիի միջուկը։ Այստեղ երկու թավաներ են, մեկը սնկի համար, մյուսը հավի։ Ավելացնենք կարակը, առաջինին, մյուսին ևս, կարակ, և ձիթայուղ։ Deve cuocere per 10 րոպե տապակում ենք 10 մինուտի Մենք
ավելացնենք մի քիչ ալյուր, ավելացնենք սպիտակ գինի և հավի արգանակ, սերուցք, ավելացնենք սունկը և վերջում ավելացնում ենք ծիտրոն և մաղադանոս։ Եթե դուք փորձեք օգնել տիկին Մարիլուին։ Դա միշտ բավականին ռիսկային է։ Ձեր կարծիքով շվեցարական խոհանոցի այդ հեքարտը որն է, որով կարող է օտարեր գրացներին գրավել։ Դժվար է միանշանակ ասել, քանի որ այն շատ բազմազան է, ամեն շրջան ունի իր ուտեստները։ Իհարկե, գոյություն ունի մեկ բաղադրիչ, որն ընդհանուր է շվեցարական խոհանոցի բոլոր ուտեստների համար։ Դա մեր պանիրն է։ Շվեցարական մեր հրաշահամ կերակրատեսակը արդեն պատրաստ է, ինձ մնում է մեկ անգամ ևս շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում Շվեցարիայի համադաշնության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Լուկաս Գասերին և իր տիկնոջը տիկին Մարի Լուկասերին մեզ հյուրընկալելու և այսի անարի կերակրատեսակի գաղտնիքները բացահայտելու համար։ Սա պաշտետլին է, որը դուք տեսնում եք, դրանք արդեն պատրաստ են։ Եվ մենք Շվեցարիայում վայելում ենք այն կարմիր չոր գինով։ Այստեղ մենք ունենք գինի, որը համապատասխանում է մեր ուտեստին։ Այն ժնևից է։ Բուդեմ ռակարդ ու ժնև, ես… Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։